Քաղաքագետ Սուրեն Սուրենյանցի Facebook-յան գրառումը. Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանի ախրանիկը հրում եւ հայհոյում է 24 News-ի լրագրողին եւ օպերատորին, եւ այս այլանդակությունը տեղի է ունենում Շահրամանյանի հորթային հայացքի ներքո։ Խնդիրն ավելի խորքային է, քան առաջին հայացքից կարող է թվալ։ Դա էլիտա կոչվածի արժե համակարգի խնդիրն է։ Պետականության կորստի ցավն այնքան մեծ պետք է լիներ, արժեքային եւ բարոյական տաբուները այնքան հստակ եւ որոշակի, որ Արցախի կործանումից հետո, պետականության բովանդակային ոչնչացումից հետո, պաշտոնյան հրաժարվեր ախրանա կոչվող ծառայությունից, պետության չգոյությունը չփոխհատուցելով սեփական անձի պահպանության գրեհիկ մեթոդներով։ Բայց ասեմ, այդ չկայացած գործիչ քո շներին քսի ես տալիս 24 News-ի լրագրողի եւ օպերատորի վրա, եւ սա այն դեպքում, երբ այդ լրատվամիջոցը իր ղեկավար Նարեկ Գալստյանի գլխավորությամբ Արցախի լեգիտիմության փշրանքներն աչքի լույսի պես հետևողականորեն պաշտպանում է նաև քո և քո նմանների անգործությունից։ Իդեպ 24 News-ը նույն Շահրամանյանին հետևողականորեն պաշտպանում է տարբեր թիրախավորումներից, դարձյալ ելակետ ընդունելով Արցախի լեգիտիմության ինստիտուտներից գլխավորի սատարումը։ Հիմա Շահրամանյանը մի տարբերակ ունի. հրապարակավ ներողություն խնդրել 24 News-ից եւ նրա կոլեկտիվից իր անդաստիարակ ախրանիկի պահվածքի համար։ Այդ ներողությունը 24 News-ի իմ գործընկերներին պետք չէ, առաջին հերթին հենց իրեն, Շահրամանյանին է պետք, որպեսզի մենք գոնե համոզվենք, որ նա հասկանում է իր կարգավիճակը, պետության կարևորությունը։ Լրագրող Փայլակ Ֆահրադյանի Facebook-յան գրառումը. Սամվել Շահրամանյանին ուղեկցողներից մեկը, որը ախրանիկի դեր է կատարում, սիկտիր եղի է ասում 24 News-ի մեր գործընկերներին ուղիղ եթերում. Խստորեն դատապարտում եմ, Շահրամանյան Սամվելը պարտավոր է հենց հիմա ներողություն խնդրել կատարվածի համար, չնայած քիչ սպասելի է, որ ամոթ ունենար նույն պահին կաներ, ու այդ ամենը կատարվում է Եռաբլուրում։ Հավելենք, որ Եռաբլուր զինվորական պանթյոն այցելած Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանի թիկնապահներից մեկը խոչընդոտել է 24 News-ի օպերատորի աշխատանքը, հնչեցնելով հայհոյանք։